Ունենք հավակնություններ մասնագետ փոխուցիչներին պայքարով, ցավոք չեմ կարողացել, որ մենք իսկապես ունենք այդ ոլորտում փորձագետներ։ Եվ միջազգային փորձագետների երկրորդ բաժնակում խնդիրն է նախապատրաստել անկախ փորձագետների դպրոց, այսինքն կարծել ներդրական փորձագետներին, որոնք կշարունակեն իրենց աշխատանքը աջակցելով ռազմավարության իրականացմանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կառավարությունը այդ առումով համաձայնություն է տվել և հատկացրել է գումար մոտ 750 000 դոլար, պայմանով, որ Հայաստանի Կառավարությունը ևս ունենա իր նյութական աջակցությունը ծրագրին և Հայաստանի Կառավարությունը ևս գումարներ հատկացրել այդ ծրագրի համար։ Այս ծրագրի շրջանակներում պետք է բացվեն կարճաշրջանային միջազգային փորձագետներ, նույնիսկ կգտնեն փորձագետներ, որոնք իրենց գործունեությամբ ապացուցել են արդյունավետությունը։ Եվ հիմնական խնդիրն է լինելու տեղական փորձագետների հետ միասին իրականացնել կոռուպցիոն ռիսկերի վերլուծություն, ինչպես նաև մշակել միջոցառումներ, որոնք ուղղված լինեն կոռուպցիոն ռիսկերի չեզոքացմանը։ Գումարի հետ կապված առաջարկ որոշման նախագծի հիմնական նպատակն է հաստատել արտաբյուջետային հաշվի ծածման նախահաշիվը։ Այսինքն, չնայած մամուլում շրջանառվող գումարի, որոնք բացարձակապես տեղեկատվություն են, իրականում այս ծրագրի նպատակը դա աշխատավարձերն են, դրանք տեղափոխումների ծախսերն են և նաև թարգմանչական ծախսերը, որոնք ըստ ֆինանսական դասակարգման կոչվում են ներկայացուցիչական ծախսեր։ Այսինքն այս ամենի մեջ նրանք ովքեր փորձում են ընտրել ինչ-որ թաքնված բացյալ նոր գործունեություն, ուղղակի սխալվում են միջազգային փորձագետները բնականաբար Հայաստանի Հանրապետությունում կառավարչական մարմինների հետ աշխատելուց, հանրապետական գործադիր մարմինների հետ աշխատելուց պետք է ունենան թարգմանչական ծառայությունների, ինչ են անվանում են ըստ ֆինանսական դասակարգման ներկայացուցիչական ծախսեր։ Այնպես որ ձեր դատին եմ ներկայացնում այդ արտաբյուջետային հաշվի ծախսման նախահաշիվը։ Քանի որ որոշ քաղաքական գործիչներ իրենց ավելի շատ շոուն են որպես հանդես գալով, այս ռազմավարության հետ կապված բազմաթիվ քննադատական երկրներ են ունեցել և դրանց մի մասը վերաբերում է դպրոցներում ուսուցմանը, ես ստիպված եմ նաև այս պահինը փոքր անդրադարձ կատարել այդ ծրագրին, որը ևս դատավարության կողմից համարվել է առաջնային ծրագիր։ Բանալին է, որ Հայաստանում իրականացում են 46 դպրոցների ենթակառուցվածքների բարելավում, որի բուն նպատակն է այդ դպրոցները դարձնել սեսմատակ։ Եվ աշխարհում զբաղվում երկրների փորձ կա, երբ շահագրգի համայնք, այսինքն դպրոցների բարակային դարուսուցիչներն են, ծրողներն են և աշակերտները, իրենց մասնակցությունը հակակրթության հակակորոպցիոն ծրագրին տալիս է շատ ուժարձություն։ Այդ իսկ պատճառով մենք գտել ենք այն կազմակերպությունը, որը այդ հաջողությանը հասել է մի շատ երկրներում, վերջին երկրներն են Նեպալը, Ինդոնեզիան, Հնդկաստանը, ինքը Մեծ Բրիտանիայի կազմակերպությունը ընդգրկում է ոչ միայն երկրներում, որոնք զարգացող են, այլ նաև զարգացած երկրներում, և նորից եմ ուզում կրկնել ապացուցել իր աշխատանքի արդյունավետությունը և հրավիրենք այդ կազմակերպությանը։ Այնպես որ այն ծրագիրը, որը շոումենները հաճախ անվանում են դպրոցներում բացի դասավանդումից վեր ինչ է կանում, սա լրջագույն ծրագիր է և շահագրգիռ համայնքը մասնակցելու է հակակոռուպցիոն ծրագրերին, հետևելու է, իրականացնելու է մշտադիտարկում և այդ մշտադիտարկման համար բնականաբար ստեղծվելու են հասարակական կազմակերպություններ։ Ծրագիրը լրջագույն փոխարինությանը ենթարկվել նաև Ասիական զարգացման բանկի կողմից և համարվել է որպես շատ արդյունավետ և նպատակ։